Աստված օրհնի ամենքիս։ Տերը մեր մեջ լինելով մեզ բացահայտի իր փառավորությունը, իր մեծությունը։ Մենք տեսնում ենք, որ Աստված մարդու համար ծրագիր ունի պատրաստված եւ այս ծրագրի իրականացման համար Աստված իր որդուն է ուղարկում աշխարհ։ Սուրբ Գիրքը վկայություն է տալիս Քրիստոսի երկու գալուստների մասին։ Երկու անգամ Քրիստոս պիտի աշխարհ գա, երկիր գա։ Առաջի անգամ նա եկավ այսպես, նա ծնվեց, ինչպես ամեն մարդ ծնվում է, ծնվեց մարդուց, կնոջից ավելի ճիշտ, հույսից, Մարիամից, եղավ մեծացավ, եղավ աշխարհում, շփվեց, վարվեց մարդկանց հետ եւ այն ինչ որ որոշված էր իր համար եւ ծրագրավորված, հաստատված էր Աստծոց, կատարվեց, իրականացավ եւ երկին գնաց Տերը։ Սա նրա առաջի գալուստն էր, բայց Սուրբ Գիրքը նաեւ խոսում է, որ Քրիստոսը մեկ անգամ էլ երկիր պիտի գա, բայց ոչ շատ նման այսպես ասեմ, ինչպես առաջի անգամ, նա Քրիստոս մարդացավ եւ նա մարդ կլինի, էլ պետք չի մեկ անգամ երկիր գալուց էլ նորից ծնվի, այդպիսի բան չկա։ Աստծո որդին մարդ է, հիմա էլ նա մարդ է եւ Աստված միաժամանակ եւ որոշված ժամանակ կա, որ Քրիստոս երկրորդ անգամ պիտի գա երկիր։ Եվ կուզեմ այս երկու գալուստների հետ կապված ուշադրություն դարձնենք եւ մեր բաժինը վերցնենք այստեղից։ Նախ, երբ որ Քրիստոսի համար, Աստծո որդու համար որոշված էր, որ նա առաջի անգամ պիտի աշխարհ գա, նպատակով, ծրագրով, նաև խոսում էր, թե ինչի համար պիտի գա եւ ինչ պիտի անի եւ ում համար պիտի գա։ Ուզեմ կարդամ Ղուկաս ավետարանից մի հատված, որտեղ խոսում է այն մասին, որ Տերը վկայություն տվեց իր համար, թե ով է ինքը եւ ինչի համար է եկել։ Ղուկաս ավետարան 4-րդ գլուխ 16-ից 21 խոսքերը։ Եկավ Նազարեթ, ուր որ մեծացել էր, եւ իր սովորության պես շաբաթ օրը ժողովարան մտավ եւ կանգնեց, որ կարդա։ Եվ Եսայիա մարգարեի գիրքը տրվեցավ նրան, եւ երբ որ գիրքը բացավ, այնտեղը գտավ, ուր գրված էր. Տիրոջ հոգին ինձ վրա է, որի համար էլ օծեց ինձ, նա ինձ ուղարկեց աղքատներին ավետարանելու, սրտով կոտրվածներին բժշկելու, գերիներին թողություն քարոզելու եւ կույրերին տեսություն, խոցվածներին արձակելու ազատելով, Տիրոջ ընդունելի տարին քարոզելու։ Եվ գիրքը խփեց, պաշտոնյային տվեց, նստեց։ Եվ ժողովարանի մեջ ամենքի աչքերը նրան էին մտիկ տալիս։ Եվ նա սկսեց ասել նրանց, թե այսօր այս գիրքը կատարվեցավ ձեր ականջներում։ Տեսնում ենք, որ մտավ ժողովարան եւ տվեցին, որ կարդա Սուրբ Գրքից, Եսայիա մարգարեությունից կարդա, եւ ինքը բացեց եւ կարդաց, ինքը բացեց եւ կարդաց այնտեղը, որ գրված էր նշվածը։ Սա Եսայիա մարգարեության 61-րդ գլխի առաջի 2-3 խոսքերն են, որ Տերը կարդաց, եւ ժամանակում դա մարգարեական վիճակ ուներ այս խոսքը, այսինքն մի բան, որ ասվել էր եւ ապագայում պիտի կատարվեր։ Խոստացվել էր, որ սա անպայման պիտի լինի, որ Աստված իր փրկչին պիտի ուղարկի Մեսիային, որ պիտի նա գա եւ այսպիսի բան պիտի անի այս մարդկանց համար։ Բայց երբ որ Տերը կարդաց վերջացրեց, ասում է ամենքը սպասում են, որ ինքը պիտի մեկնաբանի, խոսի այս հատվածի հետ կապված։ Եվ ինչ ասեց ինքը. այսօր այս գիրքը կատարված ձեր ականջներում, այսինքն այս ինչ որ գրված է, սրանք արդեն մարգարեական կարգի վիճակ չունեն, իրականացված փաստ է։ Բնական է ինքը խոսում էր իր մասին, իր գալուստի հետ կապված, խոսում էր, որ այո, այն ինչ որ խոստացել է Աստված, այսօր իրականացրեց։ Քրիստոսը աշխարհ է եկել առաջի անգամ հենց այս նպատակներով, որ գրված էր այստեղ։ Եվ ես կուզեմ այս նպատակների վրա ուշադրություն դարձնենք եւ ուշադրություն դարձնենք ում համար է եկել։ Ընդհանրապես մենք գիտենք, Աստված սիրեց ամբողջ աշխարհի մարդկությանը եւ Աստված բոլոր մարդկանց համար Քրիստոսին ուղարկեց։ Բայց սա մենք տեսնում ենք, որ Քրիստոսի կատարած գործը, Քրիստոսի վրա դրված ծրագիրն ու նպատակը իրականացավ այն մարդկանց կյանքում, ովքեր, ասած ասած, որոշակի սպասում ու վերաբերմունք ունեին Քրիստոսի հանդեպ։ Հենց իր գործունեության ժամանակ Տեր Հիսուս Քրիստոսին, օրինակ շատ ժամանակ մարդիկ մեղավորների հետ շփվելու հարցում մեղադրում էին։
Եվ Տերը այսպիսի խոսք էր ասում, որ ես չեկա արդարների համար, այլ մեղավորների համար կանչելու ապաշխարության, կամ ես եկա կորածին գտնելու եւ ապրեցնելու համար։ Այսինքն ցույց էր տալիս այն մարդկանց, ում համար ինքը եկել է։ Իսկ ովքեր որ իրանց օրինակ արդար էին տեսնում, Քրիստոսը եկել էր, բայց նրանք ոչինչ չէին կարող վերցնել Քրիստոսից, որովհետև իրանք իրենց արդար էին տեսնում։ Ու պարզ ասում է, հիվանդները կարոտ ունեն բժշկության։ Իրոք մարդը, որ հիվանդ է, կարիք ունի, կարոտ է, որ ինքը բժշկվի, ինքը ակնկալիք սպասում ունի բժշկից, բայց եթե մեկը առողջ է, գնում է բժշկի մոտ, կարիք ունի բժշկին, կվերցնի բժշկից ինչ-որ մի բան, ոչինչ, որովհետև ինքը առողջ է, կարիք չունի այդ անձին, այդ մասնագետին։ Նմանապես այստեղ ներկայացված է, թե ովքեր կօգտվեն Քրիստոսից, ինչ կանի Քրիստոսը այս հասցեով մարդկանց կյանքում, եւ հասկանում ես, որ ովքեր որ այսպիսին չեն, թեկուզ Քրիստոս նրանց համար էլ խաչվեց, թեկուզ Աստված նրանց համար էլ էր ուղարկել Քրիստոսին, բայց այդ մարդիկ ոչինչ չեն առնի Տիրոջից։ Դրա համար ես կուզեմ ուշադրություն դարձնենք մեր անձերի համար։ Նախ ինչ ներկայացվեց։ Խոսում է, որ ինքը հատուկ օծված է, հատուկ ուղարկված է, մեսիա է, այսինքն նրա վրա հատուկ առաքելություն մեսիա դրված մարդկության համար։ Ինչ անելու։ Ներկայացվեց, որ աղքատներին ավետարանելու, այսինքն նա եկել է աղքատների համար։ Նրա ավետարան գիտենք ինչ է նշանակում, ավետիս, բարի լուր, չէ՞։ Բարի լուրը, որ պիտի տրվի, ու իրոք մարդիկ պիտի դա իրենց համար ուրախություն ընդունեն, իրոք աշկալուսանք ընդունեն, ուրախանան, ցնծան, բարի լուր դա պիտի լինի իրանց համար, դրանք աղքատներն են։ Իհարկե, մեկը կարող է ասի, այնքան աղքատ ծանոթներ ունեմ, որ ավետարանը խոսում ես հեչ էլ չեն ուրախանում։ Իսկապես սպասելիք մի լուր էր, որ իրանք դրան ասենք սպասում էին եւ եղավ դա, կատարվեց դա։ Չէ, հասկանում ես, որ այս ֆիզիկական աղքատության խնդիրը չի ստեղ խոսում։ Այսինքն այն ամենը, ովքեր որ Աստծուց սպասում ունեին, Աստծուց, ասենք ասած, ակնկալիք ունեին, Աստծո կարիք ունեն, կարիքավոր մարդկանց համար է բարի լուր ավետարան դառնում, Քրիստոսի կատարած գործը ուրախություն դառնում, աշկալուսանք դառնում, ովքեր կարիքավոր են, հոգևոր հարցերում, Աստծո հետ կապված հարցերում կարիքավոր են, պակասություն ունեն, աղքատը նա է, որ չունի եւ փնտրում է եւ ուզում է ունենալ։ Եվ ամեն ովքեր Աստծուն են փնտրում, Աստծուց ողորմության կարիք ունեն, ակնկալիք ու սպասում ունեն, Աստծո պատասխանը բոլորին Քրիստոսն է։ Ահա իմ որդին, ահա օրհնության աղբյուրը, ահա ձեր համար, ասած ասած, ամեն ինչ որ պետք է ձեր կյանքի համար եւ դուք ինձ վրա հույս եք դրել։ Նրանց համար ավետարան է իսկապես Քրիստոսի գործը։ Իսկ բնական ով հագեցած է, ով բավարարված է, ով ունեցածի նման է իրան տեսնում, ոչ մի բանի կարիք չունի, Քրիստոսի գալը, Քրիստոսի կատարած գործը իր համար իր կյանքում ոչինչ չի փոփոխելու, որտեղ ինքը սպասում չունի, որ իր համար դա ուրախություն լինի։ Չունի սպասում մի լավ բանի, պակասություն ունի, որ պիտի լրացվի ասում, չունի։ Դրա համար բնական է, եթե ուզում ենք Տիրոջ կատարած գործը կենդանի լինի մեր կյանքում, ազդեցիկ, ներգործող, պտուղ բերող, մենք Աստծո կարիք ունեցող մարդիկ պիտի լինենք։ Շատ տեղերում Տեր Հիսուս Քրիստոս ասում էր. «Եկեք ինձի ծարավացներ, եկեք ինձի հոգնածներ, բեռնավորվածներ, սովածներ, սրանք բոլորը կարիքավորներ են, նա կարիքավորներին էր կանչում։ Ով որ ծարավ է, թող գա, ով որ սոված է, թող գա, ով հոգնած է, հանգստանալու կարիք ունի, թող գա, ով խաղաղություն է ուզում ունենալ, թող գա»։ Ուրեմն մենք կարիք պիտի ունենանք դեպի Աստված եւ այդ դեպքում իրոք մեր համար ուրախություն է դառնում Քրիստոսի հայտնությունը, որ մենք մեզ հայտնի է դառնում ով է Քրիստոսը եւ ինչի համար եկավ։ Եվ շարունակության մեջ ավելի մանրամասնվում է այստեղ։ Ինչ է ասում. սրտով կոտրածներին բժշկելու, այսինքն հասկանում ենք Քրիստոս, որ ասում է եկավ Աստվածանից ուղարկված հատուկ, եկավ սրտով կոտրածների համար։ Նրանք ովքեր իրենց սրտով կոտրված են, ովքեր սրտով կոտրված են, դրանք հպարտներն են, իրանց մեծ կարծողներն են, իրանց բարձր ու արդար գուցե կարծողներն են, բայց սրտով կոտրված են նրանք, ով իրենց փոքր են տեսնում, մեղավոր են տեսնում, ցածր են տեսնում, ովքեր կարիք ունեն Աստծո ողորմության, ոչ թե հպարտ ոչ մի բանի կարիք չունեն։ Եթե մարդը այս վիճակը ունի, իմացած եղիր, ով մարդ, Քրիստոս քեզ համար է եկել։ Քրիստոս եկավ խոնարհների համար։
Հպարտները նրանից ոչինչ չեն կարող առնել։ Եվ այստեղ խոսում է ինչ պիտի անի Տերը նրանց համար։ Ինչի համար եկավ, որպեսզի ասում է ինչ անի, այդ սրտով կոտրվածներին բժշկի, այդ ցածրներին, խոնարհներին, իջածներին բարձրացնի։ Ղուկաս ավետարանում մեկ այլ հատվածում 18-րդ գլուխ 3-ից 14 խոսքերում Տերը մի առակ պատմեց հենց այդ վիճակի հետ կապված, շատերս գիտենք դա, ասում է ոմանք էլ որ իրանցում վստահ են, որ արդար են եւ ուրիշներին ոչինչ էին համարում, այս առակն ասավ, երկու մարդ վեր ելան տաճար աղոթք անելու, մեկը փարիսեցի, մյուսը մաքսավոր։ Փարիսեցին առանցին կանգնած այս էր աղոթքանում, ով Աստված, գոհանում եմ քեզանից, որ չեմ այնպիսին, ինչպես ուրիշ մարդիկը, հափշտակող, անիրավ, շնացող, կամ ինչպես այս մաքսավորը։ Շաբաթը 2 անգամ ծոմ եմ պահում, բոլոր աստվածներից 10-րդ եմ տալիս։ Եվ մաքսավորը հերու կանգնած իր աշկերն չէր կամենում դեպի երկինք բարձրացնել, այլ իր կուրծքը ծեծում էր ու ասում. «Ով Աստված, ողորմիր ինձ մեղավորից, ասում եմ ձեզ, թե սա արդարացված իջավ իր տունը, քան թե նա, որովհետև ամեն ինքն իրեն բարձրացնողը կխոնարհվի, եւ ինքն իրեն խոնարհեցնողը կբարձրանա»։ Շատություն դարձեցիք։ Խոսեց երկու անձի մասին։ Մարդ, որը խոնարհ էր, իրոք իր անձը ցածրացրել էր Աստծո առաջին, խոնարհեցրել էր, որտեղ տեսնում էր իր ով լինելը, մեղավոր, վատ, չար կյանքի տեր, ասենք ասած փոքր, ողորմության կարիք ունեցող, եւ ասում անգամ ամաչում էր Աստծուն աչքերին նայել, ասես կոպիտ ասած երկինք նայել, եւ աչքերը գետին գցած խնդրում էր ողորմիր ինձ մեղավորից։ Իսկն ինքը իր անձը խոնարհեցրեց, իրան ներկայացրեց Աստծո առաջին մեղավոր մեկը, կարիքավոր, Աստծո ողորմության կարիք ունեցող, այն մյուսը տենց չէր։ Ես սենց եմ, լավն եմ, շատ լավն եմ ես, համեմատած մյուսների ավելի լավն եմ։ Եվ ասում է, ճիշտ է, որ հենց իրական վիճակը ներկայացեց, իր մեղավոր վիճակը ներկայացեց, ցածր ընկած վիճակը։ Այդ ցածր ընկած վիճակից Աստված նրան ինչ արեց, բարձրացրեց։ Քրիստոսը բարձրացնում է ամեն նրանց, ովքեր իրանց վիճակը տեսնելով, իրոք խոնարհեցնում են իրանց անձը, ցածրացնում են Աստծո առաջին, խոստովանում են իրենց իրական ով լինելը, եւ այստեղ ավետիս կա, աչքալուսան կա, ով խոնարհ, քեզ Աստված բարձրացնելու է, ով մեղավոր, քեզ Աստված արդարացնելու է, բարձրացրեց, արդար դարձրեց, ջնջեց, մաքրեց ամեն մեղք։ Եվ Սուրբ Գիրքը հենց այդպես պատգամ ունի, խոնարհվեցեք Աստծո ձեռքի տակ, Հակոբոս առաքյալն է ասում, եւ ժամանակումը նա ձեզ ինչ կանի կբարձրացնի։ Մեղավոր մարդուն ա դիմում։ Մի ասեք արդար եմ, մի ասի ով մարդ մաքուր եմ, կարիք չունեմ, ինչպես էս փարիսեցին, այլ իրոք խոնարհեցրու քո անձը, եւ Տերը քեզ հենց մաքուր ու արդար ու սուրբ կդարձնի։ Եվ բնական է, այն մարդը, որ տեսնում է իր վիճակը, Քրիստոսի կատարած գործը, Քրիստոսի գալուստը նրա համար աշքալուսանք բարի լուր է, որովհետև ինքը ոչ միայն տեսնում է, այլ ցավ է քաշում իր վիճակի վրա։ Չի ուզում այդ վիճակի մեջ մնա, փնտրում է, որպեսզի իրեն բժշկություն լինի, ազատագրում լինի այդ վիճակից։ Եվ Աստծո բարի լուրը սա է, Քրիստոս քեզ բարձրացնողն է, իր խաչի գործով քեզ բարձրացնելու է, եթե դու խոնարհվես իրոք Աստծո ձեռքի տակ։ Կարելի ասել Տերը հավանում է եւ եկել է խոնարհների համար։ Հպարտները, իրենց մեծ տեսնողները ոչինչ չեն ստանա Քրիստոսից։ Ոչինչ չեն վերցնի Տիրոջից։ Աստծուն այսպես են ճանաչում, ինչպես Սուրբ Գիրքն է ներկայացնում, նա պլպլացող պատրույկը չի հանգցնի, ջաղջաղված եղեգը չի փշրի։ Եթե ես ինձ տեսնում եմ ջաղջաղված եղեգ, Տերը կկառուցի մի ամուր եղեգ կդարձնի։ Տերը հենց դրա համար է եկել, բժշկելու, բարձրացնելու խոնարհին, շնորհ փոխանցելու, շնորհ տալու խոնարհին, կյանքի մեջ դնելու, արդարացնելու խոնարհին։ Իսկ հպարտները ոչինչ չունեն Տիրոջից։ Տիրոջ բարի լուրը նրանց համար է, ովքեր իրենց գերությունն են տեսնում, ասում է, ինձ ուղարկեց Աստված, որ գերիներին թողություն քարոզվի։ Այսինքն մինչև որ մարդը իր գերի լինելը չտեսնի, այդ թողությունը չի գտնի։ Ասենց ասած հասցեն էսա, Տերը գալիս է, եկել է նրանց համար, ովքեր իրենց ճանաչում են, տեսնում են գերի։ Իհարկե սա ֆիզիկական գերությունը չի։ Այն մարդը, որ իրոք ճշմարտությունն է խոստովանում իր վիճակի հետ կապված, ոչ միայն մեղքեր է գործում, այլ գերի է մեղքին։ Մարդիկ շատ հպարտ են իրանց պահում շատ ժամանակ, իրանց թվում է հենց այնց էլ խոսում են, չլնող բան չկա, բայց մի հատ քո մի մեղքից, մեղք գործելու սովորույթից ազատվի, էլի տենամ կարող ես։ Չեն կարողանում, գերի են։
Շատ ժամանակ գիտեք ոնց է, երբ որ մարդը դեռ չի փորձել, փորձանի որ ազատվի, իրան թվում է կազատվի, այդտեղ ինչ կա որ օրինակ սուտ խոսելու սովորություն ունի, հանգիստ կարա թողնի, ինչ այլ է, մեկ քիչ մենակ ուշադիր լինի իր վրա։ Բայց հենց սկսում է աշխատել իր վրա, տեսնում է, էսի շատ ծանր բան է։ Էսի գերություն է, կապանք է։ Էսի մի հզոր ուժ է, որ իրան բռնել է ու ստիպել է տալում, աշխատեցնում է այդ ուղղությամբ, ստել է տալիս։ Եվ ինքը ինչքան աշխատում է, չի կարող դրա դեմը առնի։ Իրոք մարդը այս վիճակն ունի, եւ բնական է, եթե ինքը անկեղծ գտնվի, պիտի աղաղակի Աստծուն, ասի՝ Տեր Աստված, ինձ ողորմ է, ինձ օգնի։ Ինձ փրկիր մեղ գործելուց, որտեղ մեղ գործելով դատապարտություն է գալիս։ Իսկ մահվան է մարդը գնում, գերված է մահվան տարվելուն, բռնել է մեղքը գերի ու տանում է մեռնելու, կորուստ, տանջանք։ Եվ դրա համար էր Պողոսը աղաղակում, երբ որ հայտնաբերում էր այս վիճակը. Ինչ ողորմելի մարդ եմ ես, ով ինձ կազատես մահի մարմնից։ Բայց հետո փառք է տալիս Քրիստոսին, որովհետև նրանք, ովքեր որ իրոք սպասում են, որ Աստված իրենց ողորմություն անի, Աստված պատասխանում է մարդուն։ Ահա իմ որդին։ Քրիստոս աշխարհ եկավ գերիներին թողություն քարոզելու համար։ Քրիստոսի կատարած գործով մարդը ազատվում է մեղ գործելու իշխանությունից։ Նա կարող է այդ մեղ չգործել շնորհիվ Քրիստոսի կատարած գործին, շնորհիվ Քրիստոսի։ Եվ սա դառնում է մարդու համար իրոք ավետիս։ Նաև խոսես այս մասին կույրերի տեսություն տալու համար Տերը եկավ։ Այսինքն նորից հասցեով է Տիրոջ գալուստը։ Ում համար է եկել։ Կույրերի համար է եկել։ Թող ոչ մեկ չվիրավորվի։ Ես ինքս ինձ համար կարամ վստահաբար ասեմ, ես կույր էի, հոգևորապես կույր։ Ես ոչինչ չէի հասկանում, գուցե ֆիզիկական աշխարհում ինչ-որ բաներ կարծես թե հասկանում ես sense, բայց հոգևոր իմ կյանքի համար ոչինչ չէի տեսնում։ Եվ նա որ սա կհասկանա, կգիտակցի, Տերը հենց նրա համար է եկել, որ նա տեսողություն ստանա։ Հենց Տերը խոսեց Հովանո ավետարանում 9-րդ գլխում ասեց. Ես լույս եկա աշխարհ, որ կույրերը տեսնեն։ Տեսնեն, գիտակցեն, իսկ սա շատ կարևոր է։ Հենց Տեր Հիսուս Քրիստոսը մի sense ասած գործ էր կատարում, ուշադրություն դարձեք, որ մարդիկ, ովքեր իրենց sense ասած չհասկացող, չտեսնող էին իրանց ընդունում, նրանք առանձնանան եւ Տերը նրանց հետ աշխատանք տաներ, որ նրանք տեսողություն ստանային։ Թեկուզ գիտեք ոնց, շատ հաճախ կարող է մարդու համար անհասկանալի թվա, թե Տերը կարար պարզ խոսել, բայց ինչու էր Տերը այդպես խոսում, որպեսզի ովքեր որ sense ասած իրանց չիմացող կտեսնեն ու կարիք ունենան, որ իրանց բացատրվի, լուսավորվեն, իմանան, դրանք առանձնանան։ Ու Տերը նրանց հետ աշխատանք տանի։ Ու տեսնում ենք, օրինակ Սերնացանի առակը պատմեց, ժողովուրդներից շատերը թողեցին գնացին, բայց ովքեր որ կարիք ունեին, որպեսզի Աստված իրենց հասկացներ, խոսեր, մոտեցան Տիրոջը։ Մեզ բացատրի, մենք չհասկացանք։ Ուզեցին ասել, մենք չտեսանք, իրոք կույր ենք, մենք չիմացանք, անգետ ենք։ Մեր կարողությունը չի երիքում այս իմաստությունը տեսնել։ Խնդրում եմ մեզ բացատրի, ու Տերը ասեց, ձեզ տրված է երկնքի արքայության բաները իմանալ։ Ինչու՞, որովհետև Տերը հենց նրանց համար էր եկել։ Ամեն ով որ իրոք փափագ ունի գիտենալու, հասկանալու, լուսավորվելու Տիրոջ խոսքերով, Տիրոջ ճանապարհների մեջ, իրանց համար աչքալուսանքը Աստված իր որդուն է ուղարկել, Քրիստոսին է ուղարկել, որ քեզ առաջնորդի քո համար լույս լինի։ Բան չկա, որ Աստված պիտի չլուսավորի մարդուն։ Հարց չկա, որ մարդը կարիք ունենա Աստծուց իմանալու եւ Աստված նրան չբացի, բացվելու է, հայտնի է դառնալու, իմանալու է։ Որտեւ Քրիստոսը մեր լույսն է, աշխարհի լույս, մեզ լույս։ Բայց ում համար, ովքեր որ իրենց տեսնում են կույր։ Նրանց համար ուրախություն է Քրիստոս գտնելը, որտեղ նրանք փնտրում են լույսը, լույսը աշխարհ եկավ։ Եվ նրանք ասում են, ինչ կստանան տեսողություն։ Թող Աստված օրհնի մեզ։ Մենք տեսնենք մեզ, արդյոք օրինակ այս թվարկած մարդկանց ցանկում ենք, ցուցակում ենք, եթե այո, ապա իրոք մենք կցնծանք, ուրախանանք, ավետիս կլինի Քրիստոսի մասին իմանալը։ Մեզ սպասվածը կարդարանա, բայց եթե ոչ, մենք ոչ մի ուրախություն չենք ապրի Քրիստոսի գալուստի հետ կապված։ Դա մեզանից հեռու մի օտար բան կլինի, ոչ մեզ համար։ Նաև այստեղ ասեց խոցվածներին արձակելու, այսինքն նրանք ովքեր խոցված են, հարվածված են, վերջապես մարդը մահվան գերի է, չէ՞ այսպես ասեմ։ Մահը մարդու վրա տիրում է ու նրան դատաստանի է տանում եւ Տերը արձակելու է մահվան իշխանությունից մարդուն։ Եվ
օգնելու է, որպեսզի մարդը մահվանից կյանքի մեջ ապրի։ Եվ կուզեմ հիշեցնեմ, ասենք, մարդու տարօրինակությունը, որ մարդիկ իրենք էլ են հասկացել։ Հենց այսպիսի վիճակ գոյություն ունի բոլոր մարդկանց մեջ։ Գերի մարդիկ են, կույր են, խոցված են, մեղավոր են, բայց իրանց այդպես չեն կարծում ու չեն տեսնում։ Ես սրա համար զրկվում են Աստծո օրհնությունից։ Շատ ենք ասել այդ մասին մի երգ կա, որ դիպուկ է խոսում մարդու, ասենք, վիճակի մասին, սխալ մտածելակերպի ինքնախաբեության մասին, տարօրինակ մարդ հարարած։ Շատ էլ լսած կլեք, կարծեմ Հարութ Փամփուխչյանն է երգում, Ձախ Հարութ, որ ասում է։ Ինչ ասում, ասում է, խավարի մեջ ես, դու քեզ կարծում ես, թե լույսի մեջ։ Դու գերի կապված, շղթայված ես, քեզ ազատության մեջ ես տեսնում, որպես թե արծրիվի նման թռչում ու սլացք ունես։ Էս է մարդը։ Բայց թող Տերը օրհնի մեզ, որպեսզի մենք մեր իրականությունը տեսնենք եւ այդ ժամանակ Քրիստոսը մեզ համար կլինի բժշկող, ազատող, սրբող, բարձրացնող, ասենք, մաքրող եւ ամեն ինչ որ Տերը մեզ համար որոշել է։ Ուրեմն տեսնում ենք, որ Քրիստոս աշխարհ եկավ, ընդ որում ուշադրություն ենք դարձնում Տիրոջ աշխարհի վրա լինելու ժամանակ Տերը երբեք ոչ մեկի չդատեց, այլ խոսեց, հասկացրեց, որ այդ ժամանակները չի, հիմա չեմ, ես ոչ մեկի չեմ դատելու։ Ուզեմ օրինակ կարդամ Հովանու 3:17-ը ձեզ համար, որ ասում է, որովհետև Աստված որդին չուղարկեց աշխարհ, որ աշխարհին դատե, այլ որ աշխարհը նրանով փրկվի։ Ուրեմն Քրիստոսը չեկավ առաջի անգամ, որ աշխարհ դատի, չեկավ մեղքը, ասենք ասած, տեսնելու եւ մեղքի անպատասխան դատ անելու, չէ՞, տեսնում ենք, ոչ մի տեղ նա դատ չարեց։ Անգամ հիշում եք այն կինը, որ շնության մեջ հայտնապես բռնվել էր եւ ուզում էին դատեին, քարերով սպանեին։ Եվ երբ որ Տերը խոսք խոսեց ու բոլորը քարերը գցեցին ու հեռացան, Տերը ասեց. ես էլ քեզ չեմ դատում։ Գնա եւ ինչ, էլ մի մեղանչի։ Այսինքն Քրիստոս չէր եկել դատ անելու համար, մեղքը պատժելու համար առաջի անգամ։ Նմանատիպ խոսում է Մատթեոս ավետարան 9:13-ում, ասում է, գնացեք սովորեցրեք, թե ինչ է, ողորմություն եմ կամենում եւ ոչ թե զոհ, որովհետեւ ես չեմ եկել արդարներին կանչելուն, այլ մեղավորներին ապաշխարության։ Խոսեց այս մասին, որ Տերը ողորմություն է կամենում։ Ողորմության ժամանակներ, ուզում է ողորմել, դրա համար եկավ։ Թեկուզ մեղավորա, չարնա, վատնա, բայց նա չի եկել նրան հանդիմանի ու դնի դատի իր արածների համապատասխան։ Էս էլ բարի լուր է, էս էլ ավետիս մարդու համար, որ ով մեղավոր մարդ, այս ժամանակների մեջ Աստված քեզ ողորմություն է կամենում միայն անել, չի ուզում դատել։ Դատաստանի օրեր չեն սրանք։ Ասում է, ողորմություն եմ կամենում, ոչ թե զոհ, հարված չի բերում Տերը, ողորմություն է ուզում։ Եվ հետաքրքիր է խոսքը, ես չեկա արդարներին կանչելու, այլ մեղավորներին ապաշխարության։ Այսինքն Տիրոջ առաջի գալուստի նպատակը էսա, մեղավորների համար եմ եկել եւ ոչ թե արդարների։ Հասկանում ես, արդարները ճակերտավոր արդարներն են, ովքեր որ ինչ իրանց արդար են տեսնում, որտեղ իրականության մեջ արդար չկար, մեկն էլ չկար։ Բոլորն են մեղավոր, բայց ովքեր իրանց արդար են տեսնում, նրանց Տիրոջ գործը չի ընդունվի նրանց կյանքում, հետաբար նրանց համար չի եկել։ Եվ տեսնում ենք էլ, իրոք Տիրոջը շատ դեպքերում հանդիմանում մեղադրում են, ասում են մեղավորների բարեկամ, չէ՞, տես են ասում։ Նստում է ուտում, ասում ենք շփվում, հաղորդակցում էր օգնելու համար, նրանց հետ լինելու համար, որ նրանց կանգնեցներ, արդարացներ, բարձրացներ։ Բայց խիստ հակառակ է երկրորդ գալուստի նպատակը։ Եթե հիմա աշկալուսան կա մեղավորի համար, ով մեղավոր, Քրիստոս քեզ համար եկել է, որ դու ազատվես մեղքից, քեզ չի դատում, ուզում է փրկի, սրա համար կյանք է դրել, մեռել ու հարություն է առել։ Բայց երկրորդ գալուստի համար այդպես չի ասվում։ Մենք գիտենք, նորից եմ ասում, Սուրբ Գիրքը վկայություն է տալիս այս մասին, Աստված նախատեսել է, որոշել է ու որոշած ժամանակին էլ Հիսուսին երկրորդ անգամ պիտի աշխարհ ուղարկի։ Տերը պիտի գա եւ ամբողջ աշխարհը, բոլոր մարդիկ իրենց աչքերով պիտի տեսնեն Քրիստոսին գալուց։ Ոչ մեկից ծածկված դա չի լինելու։ Եվ ինչի համար, կարելի է այսպես ասել, նա այս անգամ խիստ հակառակ նպատակով է գալիս, արդեն արդարների համար է գալիս, մեղավորների համար չի գալիս։ Տեսեք, այստեղ կարդացի, ասեց, ես արդարների համար չեմ եկել, այլ մեղավորների։ Հիմա հակառակ, արդարների համար է գալիս, մեղավորների համար չի գալիս։ Այսինքն նրանց համար գալ, արդեն այստեղ հասկանում ես, Աստծով արդարացված, մաքրված, սրբված մարդկանց համար բարի կլինի Քրիստոսի գալուստը։ Օգուտ ու
արդյունք կլինի Քրիստոսի երկրորդ գալուստը, բայց մեղավորների համար վայ, գրված է վայ։ Հենց ամբողջ հայտնությունը, որ կարդում ենք, կամ տարբեր թղթեր Սուրբ գրքից, որ կարդում ենք գրքեր, պարզ խոսում է, որ Տերը չեկավ արդեն ողորմելու, այլ ինչ անելու աշխարհը դատելու ու մեղավորին պատժելու, արդարներին էլ վերցնելու։ Գիտենք, երբ որ Քրիստոս Տերը պիտի գա, փող պիտի խչվի, 7-րդ փողը գրված է, ներկա գտնվող արդարները պիտի վերցվեն աշխարից։ Իսկ ննջածները, ովքեր Քրիստոսով մեռել են, Քրիստոսի հավատք իրենց սրտերում մեռել են, նրանք կոչվում են ննջածներ, որովհետև դա նման է մարդու, որ քնած է, որ պիտի ինչ-որ ձայն հանելով պիտի օրինակ արթնացնես։ Նրանք պիտի հարություն առնեն, երբ որ այդ փողը պիտի փչվի։ Նշան, ազդարարվելու է արդարների հափշտակությունը, արդարների վերցվելը, ովքեր որ Քրիստոսով արդարացված են։ Եվ այդ ժամանակ Սուրբ Գիրքը ներկայացնում է, մեղավորները պիտի դատապարտվեն, ամբարիշտները պիտի կորսվեն, պատժի արժանանան եւ հավիտենական կորուստ պիտի գնան։ Այստեղ չի լինելու ողորմություն, հակառակ գրված է Աստված իր բարկության բաժակը պիտի թափի աշխարհի վրա, անխառն որ ածված է, այսինքն դրա հետ ողորմություն էլ խառնված չի։ Հիմա չի դատում, այլ ողորում է, այն ժամանակ չի ողորմելու, դատելու է, աշխարհին դատելու է, արդարների համար է գալու եւ ոչ մեղավորների համար վայ է լինելու, ինչպես ասվեց։ Թող Տերը օրհնի մեզ, առաջերտին իմ խոսքից նպատակը սա է, որպեսզի տեսնենք, թե Քրիստոս ում համար է եկել։ Եվ եթե մենք մեզ չենք տեսնում այդ վիճակի մեջ, մի հատ աղոթք անենք, Տիրոջը խնդրենք, Տեր, օգնիր, որ մենք տեսնենք, որ քո կարիքը ունենանք, որ իրոք քո մասին լսված լուրը մեր համար բարի լուրի նման լինի, ուրախության պատճառ լինի։ Գիտակցելով մենք, ասենց ասած, մեր անձերը Քրիստոսի կատարած գործով սրբենք, մաքրենք եւ պատրաստենք նաեւ Տիրոջ երկրորդ գալուստին։ Եթե հիմա տեսնում ենք չկա դատեր ու դատաստաններ, այլ ողորմության ժամանակներն են, համբերության դրա վերջանալը կա։ Գալու է ժամանակ, որ վերջանալու են այդ օրերը եւ Աստված իր բոլոր կուտակված ամբողջ բարկությունը, ամբողջ իր զորությունով ուժով պիտի թափի մեղավորի վրա։ Եվ դրա համար գրված է. «Վայ են մարդուն, որ կընկնի կենթանի Աստծո ձեռքը»։ Աստված պիտի դատ անի։ Թող Տերը օրհնի մեզ։ Եթե մենք տեսանք, որ Աստված Քրիստոս մեզ համար է Աստվածային ուղարկել, փառ տանք իրեն եւ խոստովանենք մեր վիճակը եւ խնդրենք Տերը իր գալու նպատակի համեմատ մեզ ազատագրի, մեզ մաքրի, մեզ ների, մեզ բժշկի, մեր կուրությունը բացի մենք տեսնենք եւ մեզ պատրաստի իր երկրորդ գալուստին։